Ո՞րն է ձեր դեռահասության շրջանի ամենասիրված և ամենահիշված մեղեդին։ Սրանից լավ երգ չկա։ Շատ ռոքեր երեխա եմ եղել ես։ Ըստ տարատեսակ ուսումնասիրությունների, աշխարհի մարդկանց 90%-ը, 7,1 միլիարդ մարդ, սիրում են լսել երաժշտություն։ Սիրելի մեղեդիների երաժշտության ամենահետաքրքիր մոգական ունակությունն այն է, որ այն մեր մեջ ունակ է արթնացնել շատ վառ հիշողությունների ցունամի։ Պատկերացրեք, դուք լսում եք ինչ-որ մի երգ, ինչ-որ մի մեղեդի, և հենց առաջին ակորդից այն ձեզ վերցնում ու տեղափոխում է դեպի ձեր դեռահասության շրջան, դեպի ձեր, օրինակ, ավարտական երեկոն, որտեղ դուք վերհիշում եք, փակ աչքերով մտածում և վերհիշում եք ձեր առաջին սերը, առաջին համբույրը։ Ում մոտ ինչ եղել է։ Այդ երգը ձեր ապրած ամենակարևոր էմոցիաների, պահերի արձագանքն է անցյալից։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ մարդու հիշողությունների մեծ մասը մենք կուտակում ենք 10-ից 30 տարեկանի ժամանակահատվածում։ Այդ տարիքի հիշողություններում ավելի շատ են զգայական մանրամասները, դետալները։ Դա համարվում է մարդու հիշողության ոսկե դարը, և երաժշտությունը շատ մեծ նշանակություն ունի այդ ամենի մեջ։ Երաժշտությունը փաստացի դառնում է մեր կայացման և ամենազգայական տարիների ամենակարևոր սաունդթրեքը։ Մեկնաբանություններում նշեք ձեր ամենահետաքրքիր և հիշարժան տարիների սաունդթրեքը։